տանկին, ինչքանով դա հնարավոր է, ես ինքս եղել եմ գյուղերում, ծանոթացել եմ ընդհացքին։ Ինչ վերաբերում է ձեր հարցադրմանը, ես ունեմ նաև ճիշտ հաս տեսագրում այցելություն այդ տներից մեկը, որը որ, որ վերականգնման ընդհացքում է։ Արաջնահերթ մենք վերականգնում ենք այն տները, որոնք որ երկար նախագծային աշխատանքներ չեն պահանջում եւ հնարավոր է արագ այսպես ասենք հա սենյակները կամ տունը բերել ապրելու վիճակի ա, աշխատանքները սկսված են շինանյութերի մատակարարումը կատարվել մասնավորապես աշխատանքները իրականացվում են շատ ակտիվ հատկապես Այգեպար գյուղում այսօր վակ սկսվում են աշխատանքները նաև ներքին կարմիր աղբյուր գյուղում ա, ասեմ ձեզ որ բնակիշները ինձ էսպիսի բանային ասում որ մարտի պետ արդյոք չենք շտապում հա բավոր նորից կրկնվի նորից ժխտակություններ հրետակոցություններ լինեն եւ այլն ին պատասխանը հետեւյալն է եղել ոչ մենք պետք է անմիջապես անցնենք նշանակալի վերականգնողական աշխատանքների ես կարծում եմ որ այդ որոշակի առումով երկար ժամանակ երկար ժամանակի է որոշակի ստերեոտիպերից է գալիս Ես դրան կանվանեմ աղքատ մտածողություն եւ կարծում աղքատությունը գլխի մեջ է ոչ թե գրپانում եւ մենք պիտի այնպես անենք որ իսկապես մեր բնակիչները վաղը նմանատիպ հարց մեջ չտան այլ իմանամ որ քաղաքագիրտ ցանկը քաղաքագիրտ վիճակը դա իրենց արժանի վիճակ է եւ այդ վիճակը անկախ նրանից թե սահմանի վրա ինչ իրավիճակ է այդ վիճակը պետքա լինի քաղաքագիրտ ծևի ավելին սահմանում ապրող մարդը պետք է ունենա ավելի առավելություններ որը պիտի իրեն ինչ որտեղ առավելություն տա սահմանի վրա ապրելու։ Այս ընտանիքը մեծ ընտանիք է, 10 հոգուց բաղկացած, երկու տղան զինվորականներ են եւ իրենց ընտանիքներով ապրում են ցնողներ, իրենց ընտանիքներով ապրում են ցնողների հետ միասին։ Սա տիպիկ, այսպես ասեմ, արժեկավոր եւ իդիալական օրինակ է սահմանում ապրող ժողովրդի։ Ես շնորհակալություն եմ հայտում մեր ժողովրդին, ինձ համեստության համար եւ այդ հարցի համար եւս, որ այդտպիսի հարց են տալիս, բայց ես համարձակվում ինձ ասացի, որ ոչ, մենք պարտավոր ենք անմիջապես ասնել այդ աշխատանքների իրականացմանը։ Կան ուրիշ հարցեր։ Եթե չքան ես Երևանից երկու հարց եմ ունացել, որին չենք պատասխանել, հնարավոր է հարցի տերերը հարցի հարց տվողները սпасել են չեն ստացել հարցի պատասխանները ես փորձեմ անդրադառնամ այդ հարցերի պատասխաններին ուրեմն առաջինը պարոն Մարսպետ քաղաքացիներս ինչպես կարող ենք քաղ բարփանության հարցում օգնել դուք նշեցիք ծածկոցների լապտերների ջրի մասին գումարները բավարար են կարող ենք գումար փոխանցել այդ પરાգաները ձերկ բերելու համար ես հարցը ստացել եմ 3 նորից եմ կրկնում ուրեմն այսօր մարսպետարանի կայքում հայտարարել ենք ստեղծված աշխատանքային խմբերի թեժ գծերի համարները ըստ ուղությունների որոնց մեջ կա նաև դիմակայունության եւ կամ քաղաքաշապնության աշխատանքային խումբը իր կոնտակտային տվյալներով եւ հարցելի քաղաքացիներ եթե դուք ես նմանատիպ նմանատիպ, նմանատիպ աջակցություն եկ ուզում ցույցաբերեք, պետք է կապեք այդ թեժ գծով, նաև մենք հայտարություն ենք տարածել այն, ուրեմն, դրամա հավաքային հարթակների մասին, որոնք որ մեր կողմից նույնականացված են եւ վստահելի են, կարող եք դայրականացնել նաեւ այդ հարթակների միջոցով։ Հաջորդ հարցը՝ իրավիճակի փոքրինչ ղաղվելուց հետո, որոնք են լինելու առաջնահերտ այն խնդիրները, որոնց պետք է ուշադրություն դարձնենք։ Ես պետք է ասեմ, որ Տավուշի մարզի ճարտամարձ համայնքերում առաջնահերթությունները եղել են կամ եւ լինելու են նույնը։ Բայց այնպես չի, որ իրավիճակի սրվելը այսօրերի փոխել են մեր առաջնահերթությունները։ Զամանի անվտանգությունը, որը իր մեջ ներառում է ոչ միայն ոչ միայն զինվորական անվտանգությունը, ոչ միայն քաղաքի անվտանգությունը, այլ ներառում է նաև քաղաքացու կյանքի vorakը որովհետև այդ քաղաքացին որպեսի ապրի այդ ժամանի յուղի վրա իր կյանքի vorakը բավարար պիտի լինի դրանք շարունակելու են մնալ մեր առաջնահերթությունները և քաղաքացու համար աշխատանքային պայմաններ ստեղծելը, կենսագործնայություն ապահովելը, յենթակառուցվածներ բարձրակարգ յենթակառուցվածներ ունենալը, բարձրակարգ կրթական համակարգ ունենալը, աշակութային բաղադրիչ ունենալը, որտեղ 21-րդ դարում որևէ մարդու քաղաքագիտ կյանք առանց աշակութային բաղադրիչի հնարավոր չի, դրանք մեր աճնահերթություններն են։ Այլ բան է, որ իսկապես այս օրերը եւ այս մարտահարավերը այ� մեզ Երևի մի փոքր այսպես ցնցեց այն առումով, որเปզի մենք հասկանանք, որ մենք մեր գործողությունները շատ ավելի հստակ եւ շատ ավելի շտապ պիտի իրականացնենք, որเปզի հպարտորեն մտնենք ճամանապարհ գյուղ, որը ամեն օր, -որ, ամեն ժամ պահում է մեր ճամանը եւ նույնիսկ այն օրորոցում քնած երեխան պահում է ճամանը, որովհետեւ իր գոյությունը այնտեղ թիկունք է ճամանուն կանգնած զինվորի համար։ Հաջորդ դարձը Սահմանին նման լարվածության եւ բախումների ֆոնին շարունակվում են արդյոք կառուցապատման եւ ճանապարհինական աշխատանքները։ Այո, շարունակվում են։ Գիտեք, որ ճանապարհինական մեծ ցավալի աշխատանքներ են իրականացվում, ջրամատակարման մեծ ցավալի աշխատանքներ են իրականացվում այդ թվում սահմանամերս գյուղերում։ Որոշակի բացառություն եղել է միայն 3, որովհետեւ ինչպես գիտեք, 3 յուրահատուկ օրեր անկանոն, անկանոն, ուրեմն а ինչ терմինը երևի թե երևի թե դեռևս հրափարա շատ չեն հրափարակվել, բայց չգիտեմ դա հրտիրակացություն է, թե ինչ է, երբ որ երբ որ անօտաչու հրճով սարկերով են հարվածում մեր բնակավայրերին, երեկ մենք մի փոքր համանաֆակել ենք այդ աշխատանքները, այդ թվում որոշ որոշ համանամերս գյուղերի ճանապարհաշինական աշխատանքներ, որเปզի հրտիրակացություն, ծիրախ չդառնան, մեր ծիրախ չդառնամ մեր շինարարները եւ ուրեմն ինչի կարիք ունի តավուշի մարզը այս պայմաններում օրինակ ապաստարան հոգեբանական աջակցություն եւ ինչպես կարող ենք աջակցել աջակցել ցանկացողները ես արդեն ասացի որ մարս պետարանի ֆեյսբուքյան էջում դուք կարող եք գտնել բոլոր ուղացուներով թեժ գծերը պատասխանատուների անուն ազգանուններով բացի դրանից հրաπαրակված են այն ֆոնդահայտհայտման հարթակները որոնք որ վստահելի են մեր կողմից խնդրում ենք ուրեմն են, դրամահավակի դեպքում վճարումներ կատարել միայն մեր կողմից նույնականացված եւ վստահելի հարթակներում որտեղ մենք այսօր կոնկրետ մեկ մի քանի հարթակներ ենք տեսել, որոնք որ այնքան այնք էլ վստահություն չեն ներշնչում, հիմա փորձում ենք ճշգրտել, նաև նամակներ են գրել այդ հայտարարությունների հեղինակներին, որเปզի կամ հերարasthen հայտարարությունը կամ փորձենք գոնեն նույնականացնել, որ նրանք, այսպես ասենք, սպեկուլատիվ նպատակներ չեն հետապնտում։ Եվ վերջին հայսը, այսօր մարսպետանը հրատարակել է, որ վնասների գնահատումը իրականացվում, ինչպես է իրականացվելու վնասների փոխհատուցումը։ Իրականում փոխհատուցում չի իրականացվելու, այլ վերականգնվելու է մարդկանց պատճառված վնասները, այսպես ասեմ, մի բան եល ավելին։ Այսօր օրինակ շինարարների հետ մենք քննարկում էինք, թե ի՞նչ ֆորմատով պետք է իրականացվի դա։ Արդյոք ընդհանրո՞ւմ մենք պետք է վերացնենք ըստ համու հարվածներից գրած գրած վնասը ես հակված եմ նրան, որ եթե մենք միտեղ փորձում ենք խնդիր լուծել, եթե կա ուրիշ խնդիր այդ բնակարանում, որը պետք է լուծել եւ դա տեղավորվում է մեր հնարավորությունների մեջ, մենք դրանք եւս պետք է լուծենք։ Ինչպես հայտարարել ենք, այն բնակարանները, որոնց վերանորոգումը նպատակահարմար չի լինի, դրանց փոխարեն կկառուցվեն նոր տներ կան կգնվեն, կվերանորոգվեն եւ քաղաքացիներին կտրվեն նոր առանձնատներ։ Այսքանը, եթե այլ հարցեր չկան, շնորհակալություն։